Մասնակիցները այցելում են Թումանյանի տուն թանգարան դսեղում, դսեղի Coaf Smart կենտրոնում են մասնակիցները եւս հետաքրքիր հանդիպում են ունենում կենտրոնի ղեկավարի հետ։ Եռաբլուր այցելությունը իրենց համար շատ ուզիչ եւ զգացական է եղել։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ այցելությունը այդ հայրենասիրական իրենց ապրումներն է արտացրել։ Օգոստոսի 14-ին 2021 թվականի «Քայլ դեպի տուն» ուսումնաճանաչողական ծրագիրն ավարտվեց 400 պատանի 14 օրով Հայաստանում էին՝ Լոռիից Շիրակ, Տավուշ, Գեղարքունիք, Երևան, բացահայտելու հայրենիքը, բարելավելու մայրենին և զարգացնելու ազգային ինքնությունը։ Այս տարի ծրագրին դիմել էր 800 պատանի 13-ից 14 տարեկան, ընտրվել էին 400-ը 24 երկրից, նրանք, ովքեր նախկինում երբեք չէին մասնակցել ու առաջինն էին դիմել։ Լեհաստան, Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա, Հունաստան, Կիպրոս, Բրազիլիա, հետաքրքրում են Ռուսաստանը եւ Վրաստանը։ Չեք պատկերացնի ինչ ոգևորություն ենք ապրում յուրաքանչյուր անգամ այդ տեսարանները տեսնելու, երբ որ չգիտեմ, իրարից մշակութորեն անգամ տարբեր մեր մասնակիցները, ջավախահայը արգենտինահայից, բրազիլահայից, ոնց են իրեր հետ ընկերություն արել և ինչ դժվարությամբ են բաժանվում։ Ծրագրի ղեկավար Հայկ Ենգիբարյանը նշում է, ծնողները անհանգստություններ նախնական շրջանում են ունեցել, բայց ոչ թե սահմանային անվտանգության, այլ կորոնավիրուսի սահմանափակումներով պայմանավորված։ Ինչ սահմանափակումներ են գործում Հայաստանում, կորոնավիրուսի պայմաններում ինչպես է կազմակերպվելու ծրագիրը։ Հենց այդ նպատակով էլ ծրագիրն իրականացվեց 4 փուլով, որ միանգամից բոլոր մասնակիցները չկենտրոնանային հյուրանոցում, իսկ Հայաստանում գտնվելու 14 օրը հագեցած է եղել կրթական ճանաչողական բաղադրիչներով։ Հայոց լեզվի ու հայոց պատմության դասընթացներ դասավանդիր Հայաստանի մասնագետների հետ, այցելություններ, հանդիպումներ առաջադեմ բուհերում և դպրոցներում, զինվորական ճաշ ու 1 օր համայնքում։ Ծրագիրն իրականացնելու համար կառավարությունը տրամադրել է շուրջ 67 միլիոն դրամ։ Հաջորդ տարի այդ թիվը գուցե փոխվի։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Գրասենյակը 2022 թվականին նախատեսում է հյուրընկալել կրկնակի ավել 800 պատանու։ Այս տարվա արդյունքները ամփոփելու հետ զուգահեռ Գրասենյակում արդեն պատրաստվում են հաջորդ տարվա մեկնարկին։ Իրինամ Կրչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։